Բարև ձեզ, շնորհակալ եմ մասնակցության համար։ Արեգան շռայլեց խոսքեր։ Ամենակարևորը արդյունքն է, որը մենք պետք է հասնենք իրար հետ։ Կուզեմ սկսել խոսքս։ Հարգելի հայրենակիցներ, մենք այս միջոցառման ընթացքում կլսենք աշխարհի լավագույն անվտանգության մասնագետներին եւ կներկայացնենք ամենախելացի ծրագրերը մեր երեխաների կյանքը ապահով դարձնելու համար։ Հունիսից Հայաստանում տեղի ունեցող ընտրություններից հետո Սամվել Կարապետյանը ստանձնելու է երկրի կառավարման պատասխանատվությունը ըստ բոլոր անկախ հարցումների, ըստ մարդկանցից ստացած հազարավոր ազդակների։ Մենք մեծ աշխատանք ունենք կատարելու, վերականգնելու այն վնասը, որը Փաշինյանը հասցրել է երկրի տնտեսությանն ու անվտանգությանը։ Անցած 3 ամիսների ընթացքում մենք անդադար աշխատել ենք պատրաստելու եւ մեր ժողովրդին ներկայացնելու մեր տնտեսական եւ անվտանգային ծրագիրը։ Տնտեսական ծրագրում տեղ գտած յուրաքանչյուր հանձնառություն երաշխավորվում է Սամվել Կարապետյանի կողմից։ Դրանք նախընտրական խոստումներ չեն։ Մեր ժողովուրդը չի սիրում խոստում բառը։ Խոստում հոմանիշն է չկատարման։ Դրանք հստակ տնտեսական քայլեր են, որոնք կկիրառվեն հենց այն առաջին օրվանից Սամվել Կարապետյանի վարչապետ դառնալուց հետո։ Սա կօգնի բարձրացնել մեր երկրի յուրաքանչյուր քաղաքացու կենսամակարդակը, ինչն էլ կօգնի կասեցնել մարզերի բնակչության նվազումը, վերակենդանացնել աղքատության մեջ գտնվող մեր համայնքները եւ նոր խթան հաղորդել մեր մայրաքաղաքին։ Հարգելի հայրենակիցներ, մենք սկսել ենք տնտեսական ծրագիրը, որովհետեւ հենց հզոր տնտեսությունն է այն ամուր հիմքը, որի վրա կարելի է կառուցել ուժեղ եւ երկարատև խաղաղություն։ Այսօրվա աշխարհում այն երկրները, որոնք չունեն հզոր տնտեսություն, չեն կարող լիարժեք երաշխավորել իրենց անվտանգությունը։ Հատկապես այնպիսի անհանգիստ ու բարդ տարածաշրջանում, ինչպիսին այսօր Հայաստանն է։ Ավելի հզոր տնտեսությունը նշանակում է ավելի մեծ միջոցներ, որոնք կարող են ուղղվել պաշտպանության ամենաժամանակակից կարողությունների եւ սպառազինության զարգացմանը, ուղղվել բանակին։ Սամվել Կարապետյանի վարչապետությամբ Հայաստանը կընդլայնի իր ռազմավարական տնտեսական կապերը, իսկ նրա միջազգային կապերը նոր ներդրումներ կբերեն Հայաստան աշխարհի տարբեր ծայրերից։ Այսօր եւ Արևելքը, եւ Արևմուտքը շահագրգռված են Չինաստանից Եվրոպա տանող անվտանգ ճանապարհով, եւ պատմականորեն այդ ճանապարհը անցել է Հայաստանի միջով, այսօր էլ է անցնում։ Սա մի հնարավորություն է, որից կարող է օգտվել միայն Սամվել Կարապետյանի նման ուժեղ առաջնորդը։ Թույլ Փաշինյանի պայմաններում Հայաստանը պարզապես կհամաձայնի այնպիսի տնտեսական հարաբերությունների, որոնցում հիմնական շահելու է մյուս կողմը, ինչպես օրինակ Ադրբեջանից բենզինի ներմուծման դեպքում, այն ժամանակ, երբ մեր քաղաքացիները դեռ պատանդի կարգավիճակում պահվում էին նրանց բանտերում։ Սիրելի հայրենակիցներ, այս դահլիճում ներկա են բազմաթիվ հերոսներ, ովքեր խիզախորեն մարտնչել են մեր հայրենիքի պաշտպանության համար։ Ես սրտանց ցանկանում եմ շնորհակալություն հայտնել նրանց իրենց ծառայության համար։ Ցավոք նրանք դարձան թույլ Փաշինյանի ղեկավարության զոհը։ Հայաստանը պարտվեց պատերազմում թույլ ղեկավարության պատճառով։ Այսօր մենք պատմական հնարավորություն ունենք փոխելու այդ իրողությունը։ Նրանք փորձել են կանգնացնել մեզ անցյալում։ Իրենց մոտ չի հաջողվել, մեզ բոլորիս։ Նրանք կփորձեն կանգնացնել մեզ ապագայում։ Դա էլ իրենց մոտ չի հաջողվի։ Ով կարող է կանգնեցնել ձեր կամքը, ստեղծել ուժեղ Հայաստան, Այստեղ ներկա են մարդիկ, ում Ադրբեջանը չի կարողացել կանգնեցնի։ Փաշինյանը հաստատ չի կարողանա։